Հայկական գինեգործության ու կոնյակագործության ավանդույթները միավորելով ալկոհոլային խմիչքների արտադրության նորարարական մոտեցումների հետ Պրոշյանի կոնյակի գործարանն արդեն 3 11-ից ավելի պահպանում է առաջատար դիրքը հայկական շուկայում։ Համազգային վստահության խորհրդի մրցանակաբաշխության ժամանակ 2016 թվականի որակյալ ու մաչելի կոնյակ է ճանաչվել Պրոշյանի կոնյակի գործարանի Մանե կոնյակը։ Արարատյան դաշտավայրի խաղողի լավագույն տեսակներից պատրաստվող խմիչքը կոնյակագործների բնորոշմամբ առանձնանում է փափկությամբ ու նուրբ վանիլային համով։ Շնորհակալություն եմ հայտնում մրցանակի համար ողջ ազդակազմի կողմից և անում ենք ամեն ինչ, որ ձեր վստահությունը ավելի բարձրացնենք։ Շնորհակալություն։ Ալկոհոլային որակյալ խմիչքների արտադրությամբ հայտնի ընկերությունը սպարողին առաջարկում է նաև պահածոների մեծ ընտրանի։ Ըստ հարցումների ու փորձագիտական եզրակացությունների տարվա ավանդական սմբուկի խավիար անվանակարգում լավագույնը Պրոշյանի Ռոյալ սմբուկի խավիարն է։ Գործարանը ոչ միայն խաղողի, այլ նաև պտուղ բանջարանի վերամշակման ոլորտում հանդիսանում է մեր հանրապետության կարևոր և առաջատար գործարաններից մեկը։ Կրկին շնորհավոր։ Խաղողի սեփական այգիների ժամանակակից սարքավորումների ու ավանդական տեխնոլոգիաների կիրառման արդյունքում հայկական Մանեն սիրված ու հայտնի է նաև Հայաստանի սահմաններից դուրս։ Մարիանա Դանիելյան, ժամը լրատվական։ Մանե կոնյակ։